Idem dreama cu ce limba Arsenal. Իրավիճակը եւ հավանական դասաժամերը պրոստերի երկարաձգվեն արդյոք։ Ուրեմն այս պահին կտրուկ բարելավումը նկատվում, մոտ 99% մեր հիվանդների ապակիված, առանց որևիցե առողջական խնդրի դուրս են գրվում եւ այցելությունների ընթացքում բարելավումը նաեւ նկատվում պոլիկլինիկական ցանցում, ինչ վերաբերվում է դպրոցների դասերին, այդ հարցը առայժմ մշտադիտարկվում է, հաշվի առնելով, որ մենք դեռևս մինչև ուրբաթ օրը գնայինք մեր ընդհանուր ցուցանիշները եւ առաջացան դեպքում նոր հանդես կգանք առաջարկով, դեռևս այսքանը, եթե հարցեր ունեք։ Պարոն նախարար, տեսեք, բավականին քննադատության ենթարկվեց, որ Tamiflu տեսակի դեղը շուկաներում դեղատներում մասնավորապես բացակայում էր, հետո հայտնի դարձավ, որ այն ձեռք բերելու ներկրելու մենաշնորհը տրված էր մենակ Նատալի ֆարմին, որը գիտենք, որ պատկանում է Սամվել Ալեքսանյանի ընտանիքին, ինչու վերդապայմանավորված կար արդյոք նման բան։ Նախ որևիցե մենաշնորհ որևիցե մեկին տրված չի, երկրորդը Tamiflu-ն եղել է միշտ հիվանդանոցային ցանցում և պոլիկլինիկական ցանցում ամսի 13-ից ևս անվճար, իսկ հիվանդանոցային ցանցում եղել է միշտ անվճար, և որևիցե մեկ հիվանդ չկա, որ կարիք ունեցա և չի ստացա։ Ուվարի դա այսինքն։ Այո, և եթե հարցը վերաբերում է դեղատնային ցանցում, դա կարող է բերել յուրաքանչյուր ներկրող, որը իր դեղատնային ցանցում կամ մեծածախ առևտրային գործնեության ընթացքում կարող է ներկրել և բերել վաճառել, առավելովս եթե տեսնում են, որ պահանջարկը կա։ Մենք պահանջարկը բավարարել ենք սոցիալական ծրագրի շրջանակներում և ապահովել ենք անվճար։ Այս պահին ևս մենք ունենք համապատասխան պաշարները, ըստ անհրաժեշտության մենք կարող ենք դրամատել։ Եվ այն տվյալներ թվայինք ասեք, հիվանդանոցներում քանի հիվանդ և ծանր վիճակում քանիսն են դեռ շարունակում։ Նախ արհեստական շնչառության ապարատի բարբերաբար տարբեր հիվանդներ կարող են միացվել և անջատվել, այս պահին, եթե խոսքը վերաբերվում է թոքաբորբերի շուրջ 7 հիվանդի մասին ենք մենք խոսում, և մեր մոտ 124 հղիներից այս պահին 94-ն են մնացել հսկողության ներքո, 1230 դեպքերից սուր շնչառական վարակներով, որոնք գրանցվել էին ամսի 18-ին, այս պահին 982-ս, երեխաների թիվը ևս նվազել է շուրջ 170-ով, 1066-ից նվազել է մինչև 890, որ ճշգրիտ տվերը ձեզ չասեմ, բայց մենք ունենք կտրուկ նվազում և բարելավումով առանց առողջության համար որևիցե խնդիրների մարդիկ դուրս են գրվում, իսկ մեծ ամասնությունը արդեն բուժումը ստանում է նաև պոլիկլինիկական ցանցում և կանչերի պարագայում։ Նաև նվազել է շտապօգնության կանչերը, առավելևս պայմանավորված սուր շնչառական հիվանդացությամբ, ես կարծում եմ, որ մենք որոշակի այդ բարելավումը արդեն կարող ենք համարել որպես օրինաչափություն։ Ինչ վերաբերում է տարեկան հիվանդացության թոքաբորբերով, իհարկե մենք յուրաքանչյուր տարի անկախ նրանից, թե պայմանավորված է դա առանձին գրիպի ենթատեսակներով, թե ոչ, մենք ունենում ենք ծանր թոքաբորբեր և նրանցից որոշ մասը վերակենդանացման բաժիններում են կարողանում բուժում ստանալ, իսկ նաև կան դեպքեր, որ թոքաբորբերից մահանում են։ Մահվան թվերը վերջնականից տարեկան այս պահին 18 դեպք է գրանցվել, մենք գնացել ենք շատ պարզ բյուրեղյա աշխատանքի ոճով և կարծում եմ, որ սա խիստ նպաստավոր է եղել, որ մարդկանց զգոնությունը բարձր լինի, ես կարծում եմ, որ այդ 99% ապակինման նա պետք է ոգևորի և ավելի լավատեսորեն դրամադրի մեր բնակչությանը, հաշվի առնելով, որ վաղ դիմելությունը կարողացանք ապահովել և ապակինումը ևս կարողացանք ապահովել։ Պարոն նախարար, եւ որպես մասնագետ կասեք, ամենաառաջնայինը ինչպես պաշտպանվել, ամենաառաջնային խորհուրդը որն է, որպեսզի չվարակվել։ Նախ այսպիսի քիպ շփումը, որ այս հիմա այս պահին տեսնում եմ, հաստատ դա կանխարգելիչ չէ, կարծում եմ, որ անառողջ պարագային պետք է լինել հնարավորինս անձնական կուլտուրա դրսևորել և սերտ շփումների չանցնել, մասնավորապես ամենասերտ շփումների մասին խոսքը գնում, շնորհավորանքների, համբուրվելու և այլն, և իհարկե կանխարգելիչ գործողություններից կարող եմ նշել
վաղ դիմելիությունը եւ որոշակի այն ժողովրդական մեթոդները, որոնք այս օրերին լայն կիրառում են ստացա, մենք բացարձակ դրան դեմ չենք, հաշվառելով օրինակ դարավոր քննություն են բռնել եւ շատ արդյունավետ են բացարձակ սուտ է եւ կան համապատասխան առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից հրապարակված թվեր եւ անգամ եվրոպական երկրներ, որոնք 2004 թվից հետո են դարել Եվրոմիության անդամներ, նրանց ցուցանիշը ավելի բարձր է, քան Հայաստանում։ Իսկ ինչ վերաբերում է այդ դեղորայքին, այո, այդպիսի դեղորայք, որը որ շատ արդյունավետ դեղորայք է, նա ներգրվել եւս հումանիտար ճանապարհով Հայաստան եւ արդեն իսկ բաշխում է կատարվել բոլոր ռուսկային ռուսկաբանական հիվանդանոցներում եւ ազգային կենտրոնում ռուսկաբանության եւ Շիրակում եւ Վանաձորում եւ Ղարաբաղում մենք բաշխում ենք օրենքի մասին է խոսքը Ավաստինի մասին է խոսքը գնում եթե անվանումներն է տակշում կարող եմ ասել շուրջ 1000 իսկ եթե ավելի հստակ 998 հատ մենք վերաբաշխում ենք արդեն իսկ կատարել եւ կարծում եմ որ նա իր նպատակին պետք է հասնի աննախարար այսպեսի մի հարց եթե որևէ երկրում ու այս դեպքում Հայաստանում Հայաստանի օրենսդրության համապատասխան համաճարակ է հայտարարվում ինչ գործողություններ են ենթադրվում հա ուզում եմ հասկանալ նախ մենք համաճարակից շատ հեռու էինք անգամ այն պահին երբ շատ բարձր էր եւ այդ հարցը բազմաթիվ շահարկումներ է տվեց տեղ որ այլ երկրներում հարևան երկրներում փորձեն շահարկեն հայկական մամուլը որ համաճարակի խնդիր է եղել միանշանակ կրկին ասում եմ մենք համաճարակից շատ հեռու ենք անգամ համաճարակային բռնկումից ենք հեռու եթե համաճարակ եթե լինում է այդպիսի խնդիր ուրեմն ձևավորված է որպես կառավարության որոշման տեսքով մենք այդ որոշումը ունենք եւ փուլային իր աշխատանքները կա դա այնպես չի որ միանգամից կոնկրետ փակվում են սահմանները ինչ է ենթադրում դա ոչ հասարակական բոլոր միջոցառումները հանրային նշանակություն ունեցող այդ զանգվածային միջոցառումները համապատասխան հանձնաժողովներն են ստեղծվում կառավարությունում տնտեսական, բուժական, առողջապահության նախարարդարանում համապատասխան հանձնաժողովի նախագահի վարչապետի կամ փոխվարչապետի տեղակալ պետական հատվածի աշխատակիցները չեն գալիս աշխատանքի ոչ այդպիսի խնդիր չկա նայած ինչով է պայմանավորված ձեր ասած երևույթը եթե համաճարակի մասին ենք խոսում օրինակ երկու ժանդախտի դեպքը արդեն իսկ կարող է գնահատվել որպես համաճարակ միջդեռ մենք ունեցանք